Բռնցքամարտիկ Արթուր Աբրահամի երկրորդ ամուսնության և կնոջ մասին տեղեկություններ գրեթե չկան համացանցում։ Միակ տեղեկատվությունը, որ լայնորեն տարածվեց համացանցում, այն էր, որ մոտ 3 տարի առաջ բռնցքամարտիկն ու կինը իրենց դստեր և Արթուրի առաջին ամուսնությունից ծնված որդու համար մեծ խնջույք էին կազմակերպել, նշելով դստեր Մարիայի ատամհատիկի արարողությունը և որդու Գրիգորի տարեդարձը։ Հենց այդ խնջույքի ժամանակ արված լուսանկարներում էլ կարծես թե առաջին անգամ երևաց Արթուրի երկրորդ կինը։ Օրերս հաղորդումներից մեկի ժամանակ Արթուր Աբրահամը բացահայտել է, թե ինչպես և որտեղ է ծանոթացել երկրորդ կնոջ հետ։ Բռնցքամարտիկի խոսքով իրենք ծանոթացել են դեռ 14 տարի առաջ, 2007 թվականին։ Պարզվում է, որ Արթուրի կինը օնլայն խանութից պատվիրել է Արթուր Աբրահամի անունով շապիկներ ու գլխարկներ, սակայն ինչ-ինչ խնդիրների պատճառով ապրանքը նրան չէր հասել, թեև նա վճարել է դրանց համար։ Արթուրը իր օգնականներից տեղականալով ողջ եղելության մասին համաձայնում է անձամբ տանել դրանք Հայաստան, ավելին նաև լուսանկարվել այդ երկրպագուի հետ։ Այս հանդիպումը կարծես թե ճակատագրական դարձավ թե բռնցքամարտիկի, թե նրա երկրպագուհուն համար, ով դարձավ նրա երկրորդ կինն ու դստեր մայրը։ Սակայն այս ողջ պատմության մեջ հետաքրքրականն այն է, որ Արթուրի խոսքերից պարզ է դառնում, որ փաստորեն բռնցքամարտիկն իր երկրորդ կնոջ հետ շփում է ունեցել դեռ նախքան իր առաջին ամուսնությունը։ Հիշեցնենք, որ բռնցքամարտիկն ու նրա առաջին կինը Մերի Աբրահամյանը ամուսնացել են 2015 թվականին, ունեին որդի Գրիգորը, ում անվանակոչել էին Արթուրի հայրիկի պատվին։ Տղան 5 տարեկան է, հավելենք, որ զույգն ամուսնալուծվել է 2019 թվականին։ Ավելին, Մերին դատական հայց է ներկայացրել Արթուրի դեմ, նշելով, որ վերջինս երեխային վերցրել և հեռացել է։ Սակայն համացանցում տեղեկատվություններ հայտնվեցին այն մասին, որ Արթուր Աբրահամը առանց կնոջ համաձայնության երեխային իր հետ տանելու սեփական պատճառներ է ունեցել։ Ըստ տարածված լուրերի, իրականում Մերի Աբրահամյանի մայրը աղանդավոր է, ինչը Աբրահամը չի ընդունել։ Տևական ժամանակ Արթուր Աբրահամը կնոջն ուղեկցել է ծնողների տուն, հնարավորություն տվել, որպեսզի ինքնակամ ուղղի նոր վերադառնա ընտանիք։ Հաճախ վեճեր են եղել հենց կնոջ տան անդամների ներկայությամբ, սակայն կինը Մերի Աբրահամյանը այդպես էլ չի գնացել այն ճանապարհով, ինչը նախընտրելի էր Արթուր Աբրահամյանի համար։ Ի վերջո Արթուր Աբրահամը որոշել է երեխային վերցնել և հեռանալ կնոջից, որից հետո էլ կինը որոշել է դիմել դատարան ամուսնալուծման նպատակով։